Լինել լավատես, հավատալ սեփական ուժերին, չլսել մյուսներին, շատ ճամփորդել եւ անընդհատ կատարելագործվել։ Հաջողակ ինժեներեցները լավագույն կին գործարար 2017 թվականի մրցանակաբաշխությունից առաջ ներկայացնում են իրենց փորձը։ Արաքսիա Մարտիրոսյանը 15 տարվա գործունեության ընթացքում լուրջ խոչընդոտների չի հանդիպել։ Եթե դու գիտես քո իրավունքները, եթե գիտես օրենքները, եթե ունես բիզնես մոդել, որը աշխատում է, բոլոր հարկերը վճարելով դու կարողանում ես առաջ գնալ եւ աճացնել գործդ, ինչի մասին է խոսքը։ Եթե կինը որոշում է ընդունում, հաղթահարում է բոլոր խոչընդոտները սահմանամերձ բաղանիսում, հացի արտադրությամբ զբաղվող Նելի Ամիրխանյանը չէր էլ մտածում, որ կարժանանա լավագույն սկսնակ կին գործարար մրցանակին։ Շատ մեծ ակնկալ էր, շատ ուրախացանք, որ ոնց որ գնահատել են մեր աշխատանքը սահմանամերձ գյուղի վրա, ու մենք ոնց որ ավելի ենք ոգևորվել ու պետքա պայքարենք, միջև վերջ գնանք, մեր արտադրությունն ավելի ընդլայնենք։ Միջոցառմանը մասնակցում էին այն կանայք, որոնք սեփականության իրավունքով 50% եւ ավելի բաժն է մաս ունեցող ձեռնարկատերեր են։ Մրցանակաբաշխությունն անցկացվում է վարչապետի տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարարության ու ասիական զարգացման բանկի աջակցությամբ։ Սա առաջնորդության գործընկերության հսկայական ներուժի օրինակ է, որի միջոցով Հայաստանը պետք է դիվերսիֆիկացնի իր տնտեսությունը, օժանդակի անհատ բիզնեսներին ընդլայնել իրենց գործունեությունը եւ ստեղծի աշխատատեղեր։ Մի քանի անվանակարգերում հաղթած կինձերներեցներին մրցանակներ հանձնեց վարչապետ Կարեն Կարապետյանը, պարգևատրվեցին նաեւ Արցախից ժամանած կինձերներեցները։ Ով կարող է կանխագուշակել, թե այդ գրքի անվանումը ինչ կլինի։ Այդ գրքի անվանումը կլներ «Կանանց տրամաբանություն հատոր առաջին»։ Բայց իրականում դա ակտուալ չի։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ մեր հասարակության ամենակարևոր շարժիչ ուժերից մեկը գործարարն է, բիզնեսմենն է, բիզնես լեյդին է, եւ այդ իսկ պատճառով բոլոր մեր գործառույթները, բոլոր մեր քայլերը ուղղված են նրան, որպեսզի մենք բիզնես միջավայրը մաքսիմալ սարքենք պարզ հասկանալի։ Միջոցառման մասնակից կինձերներեցները ցուցադրեցին նաև սեփական արտադրանքը։ Լիաննա Ներսիսյան, Անդրանիկ Արթենյան, ժամը լրատվական։